Հայաստանում առաջին անհրաժեշտության սննդամթերք համարվող հատի արտադրության ցավալները նվազել են 2.2%-ով: Ըստ Հայաստանի հարաբերական վիճակագրական կոմիտեի՝ մեր հարաբերությունում 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին արտադրվել է 45000 908 տոննա հատ։ Իսկ այս տարվա նույն ժամանակահատվածում 46917 տոննա։ Սրան զուգահեռ սկալի նվազել են նաև 100-ի արտադրության ծավալները։ Աստտվյանների այս տարվա համար փետրվար ամիսների նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 100-ի արտադրության ծավալները նվազել են 21.2%-ով։ Արմլյուրը տեղեկացավ, որ եթե 2020 թվականի առաջին երկու ամիսների արտադրվել է 30600 տոննա 100, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում 24121 տոննա։ դե Եթե ըստ մասնագետների հացի արտադրության ցավալների նվազման միակ պատճառությունը մարդկանց թվի նվազումն է, ապա այլուրի դեպքում այլ է։ Այստեղ խնդիրը ներկրման հետ է կապված։ Տեղեկացնենք, դե որ Ռուսաստանից Հայաստան քիչ են ներկրվել ծորեն, իսկ այս տարի խնդիր են ունենալու Արցախից ծորեն չներմուծվելու։ Օրինակ 2019 թվականին պաշտոնական տվյալներով Արցախում հացահատիկի եւ հացի կան այնտեղ է նի ցանկատարացությունները կազմել են 74000 հեկտար եւ Արցախից Հայաստան ներկրվել շուրջ 40000 տոննա ԵՒ հատիկ եւ հատիկ անդեղեն ռազմական դրութի արձունքում ստեղծված իրավիճակի պայմաններում արցախում վարահայողերը կրճատվել են եւ ընդհանցիկ տարում հնարավոր չի լինի ապահովել դեպի հայաստան արտահանման ծավալները բացի այս տնտեսական նախարարությունը արդեն կանխատեսել է, է շրջանների կողմից օգտագործվող արտահալերի կորստի պատճառով 2021 թվականին կունենան ավանասնակերի ապահովման խնդիր